Խնդրեիք պարզաբանել այս ընթացքում կորոնավիրուսի հետ կապված տեսչական մարմինները ինչպեսի գործառույթ են իրականացնում, որտեղ մամուլում ներկայացված է, որ շուկայի տեսչությունը որոշակի գործառույթներ է իրականացրել եւ դրա համար նաեւ որոշակի փոփոխություն է կատարվել։ Մեկ էլ ուզում էի ճշգրտել դեղատաների հետ կապված այդ օնլայն վաճառքի հետ կապված ինչ է, ոնցպես եք տեսնում, հնարավոր չէ այդ օնլայն վաճառքը նաեւ կազմակերպել դեղատան հետ կապված, որտեղ անձամբ ես դեղ եմ ուզում ձեռք բերել եւ խնդիր կար, պետք է գնայի դեղատները մանկայ, որպեսզի այդ դեղը ձեռք գրեի, քանի որ այդ օնլայն վաճառքի արգելված էր դեղատներին։ Սա էր արդյունքը։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, իրականում բոլոր տեսչական մարմինները բացառությամբ կրթության տեսչական մարմնի ներգրաված են այս պրոցեսում, կրթության տեսչական մարմինն էլ առաջիկայում ներգրավելու է պրոցեսում։ Մենք գիտենք, որ հեռահար դասեր է իրականացվում եւ այդ գործընթացում իրենք եւս ներգրաված են։ Առողջապահական աշխատանքի տեսչական մարմինը, ինչպես գիտեք, սահմանային վերահսկողություն է իրականացնում եւ այդ վերահսկողության շրջանակներում կատարում է իր պարտականությունները, բացի այդ, հաշվի առնելով, որ զբաղվում է նաեւ աշխատանքի անվտանգության ոլորտում, երևի նկատել եք այս ժամանակահատվածում բազմաթիվ խանութներ եւ արտադրամասեր, որոնք չեն համապատասխանել պալետի ցուցումով սահմանված նորմերին եւ պահանջներին։ Մենք ժամանակավորապես կասեցրել ենք իրենց գործունեությունը 6 ժամով, այսօրվա դրությամբ նաեւ արդեն երեկվանից սկսել ենք կիրառել նաեւ 24 ժամով արգելելու ռեժիմ։ Խոսքը վերաբերում է ոչ միայն պարանային խանութներին, այլ նաեւ արտադրամասերին, կա նաեւ հանքարդյունաբերության խոշոր կազմակերպություն, որի գործունեությունը եւս կասեցվել է։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, առողջապահականի մասով շուրջ 468 կազմակերպություն ենք մշտադիտարկել, 318-ում խախտում է արձանագրվել, 52-ում կասեցվել է գործունեությունը։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը այս ժամանակահատվածում ժամանակը սպառվել է։ Շատ լավ, համեցեք, շարունակեք։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը շուրջ, եթե չեմ սխալվում, 5000 տնտեսվարողների է այցելել, այդ թվում նաև բացօթյա շուկաներ եւ արտադրամասեր։ Մենք խորհրդատվություն ենք տրամադրում, թե ինչպես իրականացնեն ախտահանման աշխատանքները եւ ապահովեն անվտանգ աշխատանքային պայմաններ եւ միջավայր, եւ համապատասխանաբար, եթե խախտումներ են արձանագրվում դրանից հետո, կիրառում ենք օրենքով սահմանված պատասխանատվության միջոցներ։ Քաղաքաշինական հրդեհային տեխնիկական անվտանգության տեսչական մարմինը եւս ընդգրկված այդ գործողություններում, սահմանային մարզերի միջև գտնվող այդ անցակետերում իրենք տրանսպորտի նկատմամբ ճանապարհային ոստիկանության հետ են հսկողություն անում, եւ շուկայի տեսչական մարմինն էլ ալկոգելի շուկայում երևի տեղյակ եք, որ ուսումնասիրություններ ու հսկողություն անում, շուրջ 40 տնտեսվարողի արդեն ստուգել ենք։ Բնապահպանական ընդերքի տեսչական մարմինը եւս զբաղված է իր գործով, այս ընթացքում որոշ տնտեսվարողներ առիթից օգտվելով անտառահատման եւ այլ դեպքեր են գրանցել, որոնք կանխվել են։